Բոսկո Սահակյան, Արկադի Ղուկասյան, Լևոն Մնացականյան, Դավիթ Իշխանյան, Ռուբեն Վարդանյան, Դավիթ Բաբայան, Մելիքսեթ Փաշայան, Վիգեն Էլջեկչյան, Ռաշիդ Բեգլարյան, Լյուդվիգ Մկրտչյան, Էրիկ Ղազարյան, Դավիթ Դավթյան, Ալյոշա Խոսրովյան, Լևոն Բալայան, Վասիլ Բեգլարյան, Գուրգեն Ստեփանյան, Դավիթ Ալավերդյան, Դավիթ Մանուկյան, Արայիկ Հարությունյան, Գևորգ Սուջյան, Գարիկ Մարտիրոսյան, Վագիֆ Խաչատրյան, Մադաթ Բաբայան։ Սիրելի հայրենակիցներ, կարդացի, ընթերցեցի Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության եւ պարզ քաղաքացիների անունները, ովքեր որ տևական ժամանակ 2 տարուց ավել պատանդառության մեջ են Բաքվի բանտերում։ Մենք կրկին պահանջում ենք եւ ակնկալում ենք ՄԱԿ-ից եւ միջազգային մնացած կազմակերպություններից իրապես հետամուտ լինել հումանիտար իրավունքի իրացմանը, հետևողական լինել պատանդառված մեր հայրենակիցների շուտափույթ ազատ արձակմանը։ Ազատություն պատանդառված հայրենակիցներին։ Ազատություն պատանդառված հայրենակիցներին։ Ազատություն։